Պարոն նախարար, Հայաստանի Հանրապետության Զինվաճառքում մեկնարկել է 2023 թվականի ամառային զորակրթությունը։ Զինվաճառքի գլխավոր ստրատեգ գեներալ-մայորը։ Պարոն նախարար, Զոլավան Սիրամանատան փոխնախագահը։ Այսինքն հաշվի մասին։ Զորավար Սիրամանատան։ Մեծ ամիս տարայով 18 տարեկան, 18 տարեկան եմ հիմնականում, տարայով վաստակեր զգալի գումար և են ծարայություն որդի անցնեիք որպես սովորական ժամկետային զին ծարայով, շահորնակեք 6 ամսից հետո որպես պանյանադրում է։ Լավ էր հետ ձեզ բարի ծառայություն եմ մաղթում։